Գոհ եք ձեր թոշակի չափից, բավարարում է ձեր ծախսերին։ Իհարկե ոչ, որովհետև ինչքան թոշակ ենք ստանում, որ բավարարության է տանում։ Թանկացումներ, չգիտեմ, էլ ինչ ասեմ, որ լինի, էլի, շատ-շատ թանկացումներ են եղել։ Նամանավանդ այն տոնական օրը, ասեմ, ինչքան թանկություններ կա։ Իհարկե ոչ։ Է, ինչ ասեմ, անդերանոց երկիր, աջիկ ջան։ Ինքս Մոսկվայի պետանվտանգության գնդապետ եմ։ Այստեղ գնացել եմ, որ թոշակ եկնեմ, թոշակս գերեմ ա 550,000 դրամ։ Աջիկ ջան, այս ժողովուրդը սրան արժանի, որ մտել մարախ, սպասում են թուրքի գալու։ Նիկոլի նման անասուն ինչ գործ ունի ստեղ։ Մի անասուն, որ ինքը ծառայած չլի, այն չլի։ Միայն գրպաններն ու ինքն ու կնիկը լցնեն, հա, տենց չի կարելի։ Սենց էլ որ խոսում, ասում, հայրիկ քեզ կբռնեն։ Ամոթ ա, գոնե ամոթ ա, ազգի հերնանցելով։ Բոլորովին գոհ չեմ, հետն էլ նպաստ էի ստանում, 85 տարեկան եմ, նպաստս կտրեցին, դարձի միայն նվազ։ Ինչ կասեմ, всё։ Դե դրանով, դե էստեղը դնում ես, մտնում օգնություն ա, բայց չէ, 8000-ը ծախսել եմ, որ տեղերն եմ առել։ Թանկացումներ ինչ ես առնում ա մարդ, հետո էլ 5 օր սոված ա մնում, նորից կրկնվում ա։ Ինչ։ Ոսկու պես պետությունը իրանք իրանց ձեռով քանդեցին, գետինը մտնեն դրանք։ Էս ինչ ա, հիմա էլ գնում ես պոլիկլինիկա, մտնում ձրի ա, ինչ ձրի։ 8000 դրամ փող ծախսեցի, էն էլ չի կա, էն էլ չի կա, էն էլ չի կա, ուրիշ տեղից եկած կա։ Չի բավարարում, բայց որ ավելացրել են, էլի գոհ ենք։ Պարկամ էլի մի քիչ էլ ավելացնենք։ Հլա չեմ ստացել, որ ասեմ, 1000 դրամով էլ են գյոլա գնում։ Չի բավարարում, բայց տեսնենք էլի էս ավելացումից Իսկ հետո։ Թանկացումների մասին ինչ կասեք։ Թանկացումները ահավոր ա։ Այդ խնդիրը պետք է լուծեն, ոչ թե թոշակները բարձրացնեն, այդ էլի հարց չի լուծում, բայց այսօրվա դրությամբ թոշակառուներ կա, որ նամանավանդ Վանաձոր քաղաքի էս ամեն ինչը երկրաշարժից հետո մնացած շենքեր կա, այդ հարցերով պետք է զբաղվեն, ոչ թե նախընտրական քարոզարշավով։ Թոշակից ոչ մի նելա գոհ չեն ելել։ Ուզում ես դու մի ստացի 200,000, էլի գոհ չես ելել։ Չէ, դե թոշակը ինչ թանկացնում է, հայ էլ թանկացնում են, բայց ավելանալու բան չկա։ Թանկացումները դա օլիգարխներն են անում, բալա։ Իսկ Օլիգարխները բան, հա։ Սպառողական զամբյուղին հերիքում ա։ Դե ինչքան շատ եղն, այնքան լավ։ Բայց խոմ չի կարա պետությունը այնքան անի, որ բոլորին էլ կարող է ես 1000 դոլար եմ ուզում։ Դե ուզած չուզած պետք է բավարարի։ Դու դա մեր պետք է հարմարվենք։ Թանկացումների հետ կապված ինչ կասեք։ Դե էս որ արեցին, այնց հետո թանկացումները կամաց կբարձրանա։ Ոնց որ տեղը կհանի։ Այդ ոնց որ հավասարացնի։